Çilinum mi citelinum. El sparava mior estati poche katrume. Citik nasume nani jan nani poche het tur katsem katsmasem gnamankernerits hasten. Այսօր կպատմենք շփոթ պապը հեքիաթը։ Կարճ կար մի աղջիկ կար, անունը դեղին գլխարկ։ Չէ, կարմիր գլխարկ։ Հա, ճիշտ որ, կարմիր գլխարկ։ Մի անգամ մայրը կանչում է նրա և ասում։ Կանաչ գլխարկ։ Դե չէ, պապիկ, կարմիր, կարմիր գլխար։ Ահա, կարմիր, գնա խնդրում եմ հորաքրոջը տուն և կարտոֆիլի կճեպներ տար նրան։ Չէ, գնա տատիկի տուն, կարգանդակներ տար նրան։ Դե լավ, աղջիկը գնում, հասնում է անտառ, հանդիպում է ընձուղտին։ Է, պապիկ, դու ամեն ինչ խառնեցիր։ Նրա դեմ գալն է դուրս գալը, ոչ թե ընձուխտը։ Անտառում ինչպես կարող է ընձուխտ լինել։ Ճիշտ ես ասում, թորնիկս, աղջիկը հանդիպում է գայլին։ Գայլը հարցնում է աղջկան, վեց անգամ ուտ ինչ կանի։ Ոչ, պապի, գայլը հարցնում է կարմիր գլխարկին։ Կարմիր գլխար, ուր ես գնում։ Դու ճիշտ ես, թորնիկս։ Իսկ սև գլխարկը պատասխանում է։ Դե հայելի կարմիր, իսկ նա պատասխանում է, ես գնում եմ շուկա տոմատի հյութ գնելու։ Չէ, բոլորովին այսպես չէ։ Ես գնում եմ տատիկիս մոտ, նա հիվանդ է։ Միան թե մոլորվեցի անտառում։ Ճիշտ է, և այստեղ ձի է նստում։ Ինչ ձի, այնտեղ գայլ է, չէ։ Իհարկե, գայլ է։ Գայլը ասում է. Նստի 5 համարի տրամվայլ և գնա մինչև գումո հրապարակը։ Երբ դուրս կգաս հրապարակ, թեքվիր աչ։ Եվ դուրս կգաս 3 աստիճանոց սանդուղտի մոտ։ Այնտեղ գետնին ընկած է մի դրամ։ Աստիճանեն ձեռք մի տուր։ Վերցրու դրամը և պաղ-պաղակ գնի։ Պապիկ, դու հեքիաթ պատմել չգիտես, ամեն ինչ խառնեցիր իրար։ Դու իսկական շփոթ պապ ես։ Իսկ պաղ-պաղակ դու իսկապես արդ ինձ համար։ Ահա քեզ դրամ, շուտ վազիր գնին պաղ-պաղակ։ Շնորհակալ եմ, պապիկ, շնորհակալ։